Ֆորտունա եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակը գլխավոր թողարկմամբ, բարև ձեզ։ Եվ այսպես նախ Լոռու մարզում տեղի ունեցած ողբերգական դեպքի մասին, ավտովթարի հետևանքով կա 2 զոհ, 7 մարդ տարբեր մարմնական վնասվածքներով տեղափոխվել են տարբեր բժշկական կենտրոններ։ Վերջին լուրերը ներկայացնում է Գոհար Մովսիսյանը։ Խոշոր ավտովթար Լոռու մարզում Ստեփանավան Ալավերդի ավտոճանապարհին։ Վթարի հետևանքով 2 հոգի տեղում մահացել են, մեկը մարմնական վնասվածքներով տեղափոխվել Ստեփանավանի բժշկական կենտրոն, եւս 6-ը Ալավերդու բժշկական կենտրոն։ 7 վիրավորներից 2-ը երեխաներ են, 5-ը մեծահասակ, 7-նամյա տղաները համեմատաբար թեթև վնասվածքներ են ստացել, հիմնականում քերծվածքներ ճակատային հատվածում։ Վիրավորներից 3-ի վիճակը ծանր են, նրանք ստացել են բազմաթիվ մարմնական վնասվածքներ ու կոտրվածքներ։ Վիրավորներից 1-ին ներկայում վիրահատում են, նրա մոտ առկա է ներքին արյունահոսություն։ Մյուսը ռեանո մոբիլով տեղափոխվում է մայրաքաղաք Ալավերդու բժշկական կենտրոնի բուժանձնակազմի ուղեկցությամբ, եւս 2 վիրավորի համար Երևանից ռեանո մոբիլ է պատվիրվել։ Ներկապահին 1-ը ներքին արյունահոսությամբ վիրահատման մեջ է գտնվում, 1-ը տեղափոխվում է Երևանի բժշկական կենտրոն, Ալավերդու բժշկական կենտրոնի անձնակազմի կողմից, 2 ցանր և Ամերիկա բարձրությամբ ռեանիմոբիլները հրավիրվել Երևանից, 2 երեխա գտնվում է նորմալ վիճակում, նրանց կյանքին վտանգ չի սպառնում, 1-ն էլ միջին ցանրությամբ վիրահատության պարզվեց, որ պայծախի վնասում ունի, այսինքն հիմա պայծախը հեռացնում են, բայց զուգահեռում են նաև կյանքի կոտրվածք։ Երեխաների մոտ լրիվ բարվոք վիճականեր կա, պահին արտաքին ճակատային մասին ունեն որոշակի փոքր քերծվածքներ, նրանք գտնվում են կարելի ասել լավ վիճակում, հսկողության տակ են հիմա, 7 տարեկան են։ Ընդհանուր կյանքի կենտրոնական նյարդային համակարգի կոտրվածքներ են։ Ալավերդու բժշկական կենտրոնում աշխատել են արտակարգ ռեժիմով։ Ավելի ուշ պարզվել է Ստեփանավան Ալավերդի ճանապարհի 22-րդ կիլոմետրում վթարի ենթարկվածների ինքնությունը։ Վթարի ենթարկվածներից 2-ը, որոնք տեղում մահացել էին, 58-ամյա Գագիկ Վարդումյանն ու 9-ամյա Սիրանուշ Վարդումյանն են։ Տուժածներից 2-ը, 20-ամյա Հերմինե Գասպարյանն ու Մհեր Վարոսյանը գտնվում են Ալավերդու բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքում։ Վթարի հետևանքով տարբեր մարմնական վնասվածքներ են ստացել 35-ամյա Էդգար Վարդումյանը, 23-ամյա Մարիամ Մանյանը, ինչպես նաև 7-ամյա Էրիկ Վարդումյանն ու Արարատ Վարոսյանը։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 242-րդ հոդվածի 3-րդ մասի հատկանիշներով։ Այն է ճանապարհատրանսպորտային պատահար, որն անզգուշությամբ առաջացրել է 2 և ավելի մարդու մահ։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Օձուն։ Շարունակում ենք թողարկումը, նախորդին որոշ լրատվամիջոցներ տեղեկություններ տարածեցին, թե ապամոնտաժվում է Վանաձորի չգործող ճոպանուղին։ Ավելի ուշ պատկան մարմինները հերքեցին լուրը, ոստիկանությունն էլ հայտարարեց, որ զբաղվում է գործով և փորձում է պարզել, թե ովքեր և ինչ կառույց են ապամոնտաժում։ Թեմայի զարգացումները առաջարկվող ռեպորտաժում։ Մեր տեսախցիկը դեպքի վայրում ֆիքսեց, որ ապամոնտաժվում է ոչ թե ինչպես նախապես հայտնեցին որոշ լրատվամիջոցներ Վանաձորի ճոպանուղին, այլ դրանից մոտ 100 մետր հեռավորության վրա գտնվող տուրիստական բազայի շենքը։ Այս մասին լրատվամիջոցներին տրված պարզաբանումների ժամանակ հայտնել է նաև Վանաձորի քաղաքապետարանի ճարտարապետության և քաղաքաշինության բաժնի պետը։ Տուրբազայի շենքի ապամոնտաժման աշխատանքները մեկնարկեցին 3 և լրատվամիջոցների բարձրացրած աղմուկից հետո հենց 3 էլ դադարեցվեցին։ Դեպքը հայտնվեց նաև համայնքային ոստիկանության և իրավապաշտպանների ուշադրության կիզակետում։ Thank you.
Քանդման թույլտվությունն ստացել է Տրիոշին կազմակերպությունը։ Կազմակերպության աշխատակիցների խոսքով այն պատկանում է Հայաստանի արհմիությունների կոնֆեդերացիա արհեստակցական կազմակերպության հանրապետական միությանը։ Վանաձորի նախկին քաղաքապետ Սամվել Դարփինյանը, սակայն, լրատվամիջոցներին տված հարցազրույցների ժամանակ հակառակը պնդեց, նշելով, որ թե ճոպանուղու շենքը ու թե հարակից վթարային շենքը վերջին տարիներին դարձել են համայնքապատկան։ Ինչպես ավելի ուշ պարզ դարձավ, կառավարության որոշմամբ 2005 թվականին մի շարք շենքերի հետ այս շենքը ևս հանձնվել է համայնքին, որից հետո Հայաստանի արհեստակցական միությունների խորհրդի նախագահը դիմել է կառավարություն ու խնդրել շենքը հետ վերադարձնել։ Կառավարությունը փոփոխություն է կատարել որոշման մեջ ու նորից հանձնել Հայաստանի արհեստակցական միությունների խորհրդին։ Այս մասին լրատվամիջոցներին հայտնել է Վանաձորի նախկին գլխավոր ճարտարապետ Տիգրան Պապանյանը։ Նրա խոսքով, կառավարության որոշման մեջ արված փոփոխությունից հետո կիսակառույցի հանձնում ընդունում չի կատարվել, ինչի հետևանքով էլ քաղաքապետարանը տեղեկացված չի եղել կառավարության որոշման փոփոխությունից։ Դեպքին արձագանքել է ոստիկանության Վանաձոր քաղաքի բազումի բաժինը, դեպքի վայրում կատարվում են ստուգումներ։ Մեզ հետ հեռախոսազրույցի ընթացքում նշեց բաժնի պետ Արակ Արապետյանը։ Հասարակությանը հուզող հարցի պատասխանը այն է, ի վերջո օրինական թե հակաօրինական է տուրիստական բազայի շենքի ապամոնտաժումը, պարզ կդառնա միայն անհրաժեշտ ուսումնասիրություններից ու ստուգումներից հետո։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Սպասվող եղանակի մասին տեղեկությունները վայրկյաններ անց են Անի Անդրեասյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, առաջարկում եմ եղանակի տեսությունից անմիջապես հետո դիտել նաև շաբաթվա ուշագրավ իրադարձությունների մասին պատմող տեսանյութեր։ Եղանակի տեսության աջակիցներն են Evadent ստոմատոլոգական կլինիկան, Plasma Electronics խանութ սրահ, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Բարև ձեզ։ Հանրապետության տարածքում օգոստոսի 20-ից 24-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյան 3-ից 8 մետր վարկյան, օդի ջերմաստիճանն աստիճանաբար կբարձրանա 3-ից 4 աստիճանով։ Այժմ եղանակը լոռու մարզում, ըստ քաղաքների։ Դաշիրում կդիտվի գիշերը 13, ցերեկը 24 աստիճան տաքություն։ Վաղ առավոտից սպասվում է արևային եղանակ, միայն երեկոյան հնարավոր է թեթև անապատմություն։ Ալավերդիում կանխատեսվում է 18-ից մինչև 28 աստիճան տաքություն։ Ամբողջ օրը կպահպանվի արևային պայծառ եղանակը։ Սպիտակում ջերմաստիճանը կլինի 16-ից մինչև 27 աստիճան։ Արևային եղանակը կգերակշռի ամբողջ օրվա ընթացքում։ Ստեփանավանում սպասվում է գիշերը 14, ցերեկը 25 աստիճան տաքություն։ Այստեղ նույնպես արևը կշողա երկնքում ամբողջ օրը, միայն երեկոյան կդիտվի թեթև անապատմություն։ Վանաձորում կպահպանվի մարզում ամենաբարձր 19-ից մինչև 29 աստիճան տաքությունը։ Թեթև անապատմություն կդիտվի սկսած կեսօրից։ Երևանում օգոստոսի 20-ին սպասվում է 20-ից մինչև 32 աստիճան տաքություն։ Ամբողջ օրվա ընթացքում կզգացվի արևի իշխանությունը։ Ավելի քան 16 միլիոն մարդ տուժել է մուսոնային աղետալի ջրհեղեղներից Հնդկաստանում, Բանգլադեշում և Նեպալում։ Բնակչության մեծ մասը հայտնվել է սովի հիվանդությունների և մահվան վտանգի տակ։ Համաձայն տվյալների, ավելի քան 400 մարդ է զոհվել երեք երկրներից վերջին 7 օրերի ընթացքում։ Մարդասիրական ճգնաժամը շատ ավելի կխորանա առաջիկա օրերին, տեղեկացնում է Կարմիր խաչի միջազգային ֆեդերացիան, որն արդեն աշխատում և օգնում է տուժած երկրների տարածքում։ Եղանակի մասին այսօր այսքանը։ Բարի հանգստյան օրեր։ Ցտեսություն։ Տաշիրում շինարարական Երուսեռը մի քանի շաբաթ է մեծ թափով ընթանում են քաղաքային այգու վերակառուցման աշխատանքները։ Ջահուկյանի անվան փողոցին հարակից այս պուրակը ստեղծման օրից նորոգման ու բարեկարգման երես չի տեսել։ Սալիկները պոկվել ու վնասվել էին, խոտածած տարածքները չէին խնամվում, այգու շատրվաններն էլ շարքից դուրս էին եկել։ Այգու նախկին տեսքը վերականգնելու և այն ժամանակակից մոտեցումներով հանգստի վայր դարձնելու նպատակով ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը
շուրջ 200 հազար դոլար ներդրում է կատարել, որի շնորհիվ հնարավոր կդառնա Տաշիրի կենտրոնը դարձնել առավել բարեկարգ և հյուրընկալ։ Հայգու սարիկապատման, կանաչապատման, տարածքի ընդհանուր բարեկարգման աշխատանքներին զուգահեռ վերակառուցվում են նաև շատրվանները, որոնցից քառորդ դար ջուր չի հոսել։ Այս ներդրմամբ Կարեն Կարապետյանը երկու կարևոր նպատակ է հետապնդում. նախ քաղաքի բնակիչների համար ստեղծել զբոսանքի և ժամանցի համար անհրաժեշտ պայմաններ, և որ նույնքան կարևոր է Տաշիրը գրավիչ դարձնել նաև հյուրերի համար։ Հիմնական քաղաքային կենտրոնական այգին է, մարդկանց հոսքը շարժը բավականին շատ է, և քանի որ մարդկանց շարժը շատ է և այգին ոչ բարեկարգ է և գայտակղիչ տեսք չունի, իսկ պատճառով այգու ուրեմն հիմնանորոգումը շատ կարևոր եմ համարում։ Այգին հիմնականում նորոգվում է բոլոր ուղղություններով, և կանաչապատման, և քայլուղիների սալիկապատում, և ժամանակակից լույսերով։ Այգու վերջնական հատվածում մեր շատրվաններ, որոնք գրեթե չէին գործում, քանի որ շատ հին էին և չէին կարողանում աշխատել, հիմա մենք ունենալու ենք սուպեր ժամանակակից, շատ սիրուն, շատ գեղեցիկ ուրեմն շատրվաններ, որը ես կարծում եմ, որ ուրեմն գայթակղիչ կլինի և մեր քաղաքացիների համար շատ գեղեցիկ և շատ հաջելի ժամանց անցկացնելու վայր կլինի։ Տաշիրի կենտրոնի բարեկարգման աշխատանքները սկսվել էին 2016-ին, հիմնովին նորոգվել և գիշերային լուսավորությամբ են ապահովվել քաղաքի հրապարակը, հրապարակից կենտրոնական փողոց տանող պողոտան, Կարապետյանների ընտանիքի կողմից կառուցված եկեղեցու հարակից տարածքը և այլն։ Տաշիրի կենտրոնը հիմնովին բարեկարգելու համար Կարապետյանների ընտանիքը շուրջ 2 միլիոն դոլար ներդրում է կատարել։ Այս աշխատանքները ամբողջացնելու է գալիս քաղաքային զբոսայգու շինարարությունը, և 13,000 քառակուսի մետր տարածք շատ շուտով կվերածվի զբոսանքի և երեխաների զվարճանքի ժամանակակից կենտրոնի։ Տաշիրում Կարեն Կարապետյանի և կառավարության համաֆինանսավորմամբ ակտիվ ընթացքի մեջ է նաև նախկինում գործադիր կոմիտեին ծառայած շենքի հիմնանորոգման աշխատանքը, ավարտից հետո այն կդառնա երեխաների զբաղվածության և սոցիալական ծառայությունների տարածքային համալիր կենտրոն։ Կարապետյանների ընտանիքը ժամանցի և զբոսանքի վայրերի կառուցմանն ուշադրություն է դարձնում ոչ միայն Տաշիրում։ Կարեն Կարապետյանի որդու Վահե Կարապետյանի նախաձեռնությամբ ընդնանում է նաև Վանաձորի ազատամարտիկների պուրակի հիմնանորոգումը, այն ևս իր հնարավորություններով հավակնում է դառնալ մարզի այցեքարտերից մեկը։ Սարգիս Գոքորյան, մոլորակ։ Լոռու մարզպետարանի աշխատակազմի կրթության և մշակույթի բաժնի առաջատար մասնագետ Մհեր Մելիքյանի կատարումը կարելի է համարել հարսանեկան նվեր։ Առաջին հայացքից սովորական թվացող այս հարսանիքը, սակայն, առանձնահատուկ է։ Հարսնու փեսան ոչ թե դեռատի նորապսակներ են, այլ 50 տարվա այրուկին, որոնք արդեն զավակների ու թոռների հետ միասին տոնում են իրենց ամուսնական միության կես դարը, ասել է թե ոսկե հարսանիքը։ Տոնական օրը մեկ հարկի տակ մեկտեղել է երկու գերդաստանների, Գևորքյանների և Սահակյանների հարազատներին։ Հանդիսավոր արարողությունը ոչ միայն միասին կերտած հիշողությունները վերապրելու լավ առիթ էր, այլև անցյալը վերագնահատելու և ապագայի նոր պլաններ կազմելու լավ հնարավորություն։ Ոսկե հարսանիքը 50-րդ հոբելյանականն է, այն մինչև այդ բարեդարձը ոչ բոլորին է վաղ վիճակում, այդ պատճառով այդ բարեդարձը նշվում է շատ շքեղ, հրավիրվում են ընկերները, բարեկամները, ծանոթները, անպայման երեխաները, հողներ, ծողներ և գործընկերները։ Քանի որ իրար հետ ապրել են այս դար, իսկ իբրև ամուսնական մատանիները մնացել են և խամրել, ամուսինները փոխանակում են նոր ոսկե մատանիներով, որոնք նվիրում են նրանց ծավակները, իսկ իմ մատանները նրանք փոխանցում են չամուսնացած թորների և երեխաների։ Հայկական ավանդույթով տոնվում է նաև ադամանդե հարսանիքը, երբ ամուսնական զույգերը միասին են անցկացնում իրենց կյանքի 60 տարիները։ Ներկաները 50-ամյա վաղեմության ամուսնական զույգին մաղթեցին քաջառողջություն և ադամանդե հարսանիք տոնելու բարեբախտություն։ Ազատ Գևորքյանն ու Զենֆիրա Սահակյանը ամուսնական կյանքի ընթացքում ունեցել են 3 զավակ, 2 դուստր և 1 տղա, որոնք էլ նրանց պարգևել են 6 թոր և ծոր։ Հարազատներից ու ընկերներից բացի հոբելյանական միջոցառմանը ներկա էին նաև մարզային իշխանության ներկայացուցիչներ, ովքեր նորապսակներին փոխանցեցին ոչ միայն լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի շնորհավորանքներն ու բարեմաղթանքները, այլև խորհրդանշական
հանձնվել մարզի ղեկավարի կողմից։ Շնորհավորագիտ Հայաստանի Հանրապետություն Լոռու մարզ Ազատ Շաքարի Գևորգյանին և Զեֆիրա Փայլակի Սահակյանին։ Հարգելի Ազատ Գևորգյան և Զեֆիրա Սահակյան, շնորհավորում են ձեզ ամուսնության 51-ի կապակցությամբ։ Հայերիս համար ընտանիքի հասկացությունը շատ ավելի նվիրական նշանակություն ունի, քանի որ դարեր շարունակ այն եղել է մեր ազգային արժեքների ու ավանդույթների պահպանման ինքնատիպ միջավայր, որտեղ դասերակվել են ազգային արժեքներ լավագող մեր սերունդները ու իրենց ստացած հետագայում նույն ձևով փոխանցած հաջորդ սերունդները։ Մաղթում եմ ձեզ հաջողություն և լորեցուն, բնորոշ երկարակեցություն։ Հայաստանի Հանրապետության Լոռու մարզպետ Արթուր Նարբանդյան, պարոն Բևեզարը ձեզ կհանձնի և դրամական և ծառայությունները։ Ազատ Գևորգյանն ու Զեմֆիրա Սահակյանը ուշադրության արժանացան նաև Ստեփան Ավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանի կողմից։ Նվերը հոբելյարներին հանձնեց Ստեփան Ավանի մշակույթի պալատի տնօրեն Անուշ Ղարաքեշիշյանը։ Շնորհակալանքի խոսք ասացին նաև օրվա հերոսները, բոլորին մաղթելով երջանկություն և ընտանիքներին ամրություն։ Գոհար Մովսիսյան, Ռոբերտ Գյուլզադյան, Մոլորակ, Ստեփան Ավան։